Աղջիկս թե տղաս, արդեն քո ժամանակն է իմ մոտ մարզվելու։ Այս ենց ես գալիս մտնում իմ մոտ ներս։ Այս աղջնակը շուտվայինց էր ուզում իմ մոտ մարզվեր։ Այս աղջնակը մարզում է իր իկրաները, այս աղջնակը մարզում է իր ուսերը, աշխատում ենք զարդնի ուսերի վրա, ուսերը կլորացնում են գեղեցկացնում, հլը ոնց է վիզ դնում մարկը, երը գլուխ տրիցեպտերի մկանները տրինաժորի վրա, մեջքի մկաններն աշխատում, բայց տեխնիկան, մի քձի բացիր, մտիր և ֆոլով եղիր էջիս, Մուրադի Սիլավոյը օրեցար աճում է քաշերը ավելանում, դիվանից հելար եկար մոտս գրանցվելու։